Հնարավոր չի, էլի որ սենց թափթփուկներ այսօրվանով գլուխ գովալով հետագայում ապագա ունենան։ Այդ հարցի պատասխանը, որը որ հնչեցվել էր այդ ֆեդերացիայի նիստում, ով եմ ես, ով են իրանք, բռնցքամարտի աշխարհում։ Ուզում եմ մի բան էլ ավելացնեմ, ինձ հաճախ սենց գիտեք ինչ, տենց հաճախ սենց ելույթներ են ունենում սպորտից շատ հեռու մարդիկ, որ կարող է լավ մարզիկ լինի, բայց լավ մարզիչ չլինի։ Ուրեմն այսօր պատասխանատու հայտարարություն եմ կատարում, եթե Հայաստանում կլինի մեկ մարզիչ, մեկ մարզիկ, գործող, թե ժամանակին թողած բռնցքամարտը, բռնցքամարտում 3 տեսակ հարվածներ կա ու մի 10-15 ձևի էլ կոմբինացիաներ, եթե որից է մեկը այսօրվա գործողներից բռնած, չգործողներից վերջացրած, կկարողանա բռնցքամարտի այդ տերմինները իմ կեսի չափ ցույց տա, ես բռնցքամարտի անում չեմ տա, ես բռնցքամարտից կհեռանամ ամբողջ կյանքում։ Ես գիտեք ինչ, ես դուք ոնց եք կարծում, էլի աչքի տեսածով հեշտ կսովորեն, թե ինչ-որ մեկի պատմածով, ովքեր որ ասենք այսօր բռնցքամարտից ընես մարդիկ են խոսում, որ ես իրանց բռնցքամարտ վարած ժամանակները որ տեսել եմ, մտել են ռինգ, գիտեք ինչ, 4 անկյուն է ռինգը, ու որ անկյունում էլ կային ես, են մյուս 3 անկյունները երևում է, որ հայտարարում են, լսել են երևի, որ բռնցքամարտը տղամարդու ձև է, ու տենց հայտարարություն են անում։ Ես օրինակ տենց խոսացողներին կյանքում ռինգում չեմ տեսել, ու գլխավոր մարզիչից բռնցրած, այն ամենավերջի ֆեդերացիա աշխատողից վերջացրած, ու ովքեր էլ որ մտել են ռինգ, կներեք արտահայտությանս համար, մտել են ռինգ, բարևել են հակառակորդին, շուռ են եկել ու բռնցքամարտի անդրավարտիկը իջացրել, հետույքը դեմ են տվել, ու տենց մարդիկ այսօր որոշել են Հակոբ Կոխյան ազգանվան մասին բան խոսան, որովհետև ես կարծում եմ իրան հարգող մարդը նախ պտի իրա Հակոբ Կոխյանի անցյալը ուսումնասիրած լինի, ներկաներ ու հետագաներ մի հատ լավ ուսումնասիրած լինի, նոր բան անել, գիտեք ինչ, ես են անձնավորությունը չեմ, որ շարով տամ մարդկանց, ու իմ անցած ճանապարհը, իմ ապրելակերպը, իմ նախկին շրջապատի մարդիկ, բան ինձ, գիտեք ինչ, ինձ հետ են պահում, ես իրավունք չունեմ, էլի, ասենք, սենց բաներ գրելու համար, կարամ, մարդիկ կլինեն, որ իրենց արժանապատվությունը կամ բանը վիրավորելու համար դադիտան ու բաներ անեն, բայց դադիտալը այդ իմ գործը չի, իմ գործը մարդկանց աչքերի մեջ նայել ու տղամարդու պես ասել այն, ինչ որ ես տեսնում եմ, ինչ որ ես զգում եմ։ Դրա համար էլ գիտեք ինչ, ես որոշեցի, որ մամուլի ասուլիսով հետ վերադարձնեմ իրանց ասասները, ու եթե մեկը կասկածում է իմ անցյալի վրա, հարգելի լրագրողներ, դուք հնարավորություն ունեք իմ անցյալը, գիտեք ինչ, 14 տարեկանից, 15 տարեկանից մեր հանրության աչքի առաջ է եղել, ու ասենք իմ շրջապատը, ովքեր որ իրականում մարդիկ են, ոչ թե կենդանիներ,